Բարև ձեզ, պարզապես ստիպված եմ խոսել եւ կարծիքս արտահայտել, որովհետեւ ստեղծում ենք մի բան, որ ժամանակի ընթացքում իր էֆեկտը կտա։ Ես դեմ եմ այս օրինակցին եւ դեմ եմ հետեւյալ պատճառով։ Կառավարում բառը նշանակում է երեք ֆունկցիա. պլանավորում, կազմակերպում եւ հաշվետվություն։ Կառավարումը մենեջմենթ չի։ Կառավարել կարելի է կամ տարածքա ճյուղային գործառույթը, օրինակ առողջապահություն, դա ոլորտ է։ Կառավարել կարելի է գործառույթ, օրինակ ֆինանսներ, ֆունկցիա։ Գործառույթ բառը դժբախտաբար հիմա շատ հայերեն թարգմանում են, այս լեզուն այնքան աղքատած է, մի 10 անգամ ավելի աղքատա, քան թե անգլերեն այսօրվա հայերենը։ Չի կարելի ամեն բառ դնել թարգմանել։ Բառի իմաստ երբեմն գործում։ Գորում է, դրա համար ես հետայսու գործառույթ բառի փոխարեն ասեմ ֆունկցիա բառը, որ հասկանալի լինի։ Իրականում դրանք տարբեր բաներ են։ Հիմա մենք վերցնում ենք գործառույթը։ Այո, կա ֆինանսների գործառույթ։ Դա ոլորտի հետ կապված չի, դա կապված է բոլորի գործնեության հետ։ Կարելի է սկզբունքորեն վերացնել առողջապահության նախարարությունը, ասել, այնտեղ ֆինանսավորման ֆունկցիա կա, ֆինանսների նախարարությունում թողել է մի հատ առողջապահության բաժի։ Բայց այդպես չեն վարվում, որովհետև կա առողջապահությունը ինքնին որպես սպეციფიկ առանձին ֆունկցիա։ Հիմա բարեփոխում ֆունկցիա չկա, բարեկամներ։ Կա մաքսավորում, դրա համար մաքսային կոմիտեի ստացում, հարկավորում, հարկային մարմինաստեղծում, ֆինանսավորում, ֆինանսների նախարարությունը ստացում։ Բարեփոխումը վիճակ է, փոփոխություն է, մի վիճակից նույն երևույթը մեկ այլ վիճակի։ Հաշվետու ժամանակաշրջան T0 ժամանակաշրջանից դեպի T1 ժամանակաշրջան։ Բարեփոխումը պետք է բնորոշ լինի, գործելակերպ լինի բոլոր նախարարությունների համար։ Պետք է միշտ բարեփոխվի առողջապահությունը, բարեփոխվի ֆինանսները, բանակը եւ այլն եւ այլն։ Մանավանդ այս դեպքում, որ ստեղծում ենք մի նախարարություն, որը գնալու է իշքան հասկացա եվրասիական ինտեգրման եւ դա մի քիչ դժվար է բարեփոխում անվանելը։ Այսպիսի ֆունկցիա չկա։ Հիմա դուք ստեղծում եք այս մարմինը, ես չգիտեմ ստրատակ ինչ ինտրիգ կա թաքնված, իսկ իմ խորին համոզմամբ ինտրիգ կա թաքնված։ Այս մարդում էլ նշանակեք, ուսի չուսի գնալու է կառավարություն խանգարի մյուսներին աշխատելու, որտեղ ինքը ֆունկցիա չունի։ Բարեփոխում ֆունկցիա վարչապետի ֆունկցիան է կառավարության։ Բոլոր նախարարությունների գլխարկը կառավարությունն է։ Կառավարությունը է դինամիկան ընկալում բոլորի։ Դուք հիմա տանում եք կառավարությունը մի մարդ, որը նման ֆունկցիա չունի։ Ես պարզապես սա ելույթ ունեցա ձեզ զգուշացնելու համար։ Ինչ վերաբերում է մյուս նախարարության, այո, այնտեղ երկու մի քանի ոլորտներ միացնում են, ասեմ, որ դա 90-ականների կեսին կար, ես համոզված եմ, որ պետք է լինի ներքին գործերի նախարարություն և տարածքային գույց է այս այինը, անպայման ոստիկանությունը։ Այսօրվա ոստիկանությունից մենք ունենք երեք ֆունկցիա ընդամենը՝ հասարակական կարգի պահպանում, ներքին զորքեր և ճանապարհային ոստիկանություն։ Մենք արդեն ստեղծել ենք քննիչական մարմին, և ոստիկանությունը չի կարող առաջվանը լինել, և բարի բուն իմաստով այն ոստիկանություն չէ։ Սա իմիջիալոց։ Վերադառնալով այս բարեփոխումների և եվրոինտեգրման նախարարությանը, պետք է մի ասպեկտ էլ նշեմ, որ կար էկոնոմիկայի նախարարությունը, անվանեք էկոնոմիկայի և ինտեգրման նախարարություն, էկոնոմիկայի և զարգացման նախարարություն։ Մանավանդ անելիք այլևս չկա, համարյա թե ինտեգրվե, վերջացել ենք։ Շնորհակալություն։